Իսկ այն ժամանակ, որ եթի մեկ նկարահանումների բան, տենց հին մեր հին դերասաններով, էլի։ Հա։ Ելնում էր դեպքեր, որ տենց բլոտ խաղանք կամ կարտ խաղանք, չգիտեմ, նարդի, շախմատ։ Բանա, բան էին խաղում, պոկեր։ Պոկեր էին խաղում։ Հա, օրինակ, այդ ձայնագրման տեղ կար, մեր ստուդիայում, որ գնում ենք ֆիլմը ձայնագրելու։ Հա, հա։ Այս տեխնիկան չկար, կոմպյուտեր, բան եւ այլն։ Եվ հերթով կանչում էին դերասաններին, որ մտնեն ձայնագրեն, ջարու եք խաղալ։ Հա։ Դու ջարու եք խաղալ, չէ՞։ Հա, դու ջարու եք խաղալ։ Բանա, եւ այնտեղ պոկեր էին խաղում։ Շատ լավ էր խաղում Խորեն Աբրահամյանը։ Հա։ Գործից հասկանում էր, էլի, շեշուս է, էս է։ Պոկերը ծխել ա, չէ՞, սիրում, էդ շատ ծխում։ Ծխել էլ ա սիրում, խմել էլ ա սիրում, պոկերը, պոկեր էին խաղում հիմնականում։ Հա։ Իսկ տենց պատմություններ եղել ա, որ ջղայնանան կամ, չգիտեմ, կռվեն։ Վիճեն։ Հա։ Չեմ, չի ասի։ Չէ, երևի։ Չէ։ Որտեվ մարդ կա, անկախ մասնագիտությունից, ջղայնանում ա, չի սիրում պարտվել։ Բիսեդկի բլոտ խաղացողներն են։ Հա։ Խորեն Աբրահամյանը լուրջ պոկեր խաղացող է, տարբերությունը շատ մեծ է, էլի։ Հա։ Բիսեդկի բլոտ խաղացող, գիտեմ, գոռում ա ընկերոջ վրա, բա քեզ չասի իշմար տուր են էլ ասում ա, տավի դու չտեսա եւ այլն։ Չտեսա, ինչ որ ես։ Հա։